Այս խելագարկինը սա ով է? Նադյա Զաքարյան, ես չգիտեմ ով է սա։ Այդպես պահեք։ Հա, սա ով է, որ ասում է հղիկին ինչ գործ ուներ փողոցում։ Մենք փաստորեն ապրում ենք բիոզանգվածի մեջ, բայց հենց բիոզանգվածը բիոզանգված, անպատժելությունը, բայց Արթուր Դավթյանը, որ տարիներ առաջ մեծ-մեծ խոսում էր, դատախազը նաև իրավապաշտպանն է, ստեղ արդեն մեր հացին էլ էր ուզում վայիս կաններ, երևի քչություն էր արել իր տարածը, բա այդ իրավապաշտպանը, բա այդ որ տենց գոռում են, մենք Եվրոպա ենք մտնում, բան չգիտեմ, ինչո՞ւ խոսում են, անդադ ժողովրդավարությունից են խոսում, Եվրոպայի ժողովրդավարության համար մեծ գումարներ են ստանում ստեղից, ընդեղից ո՞ւմ է այդ ժողովրդավարությունը, այդ ոստիկանները դուք հիշում եք, որ դեր Սերժ Սարգսյանի օրոք էր միտինգների ժամանակ ոստիկանը մարդուն ապտակել էր տարիքով ծեր մարդուն, ի՞նչ եղավ, ուզում եմ իմանալ, ի՞նչ եղավ ոստիկանը, ի՞նչ եղավ, երբ որ ասենք ես հենց իմ վրա եմ վերցնում, ինձ բավականին եւ մեքենաս են վնասել եւ մեքենա ոտքից վրայով են անցել, ի՞նչ եղավ, որ մի ոստիկանը այդ ժամանակ կար, չկա ոչ մեկը։